Բարձրացեք, այսօր երկու շաբթի է, սկսում ենք նոր աշխատանքային շաբաթը, մտովի թերթելով լրահոսը։ Եվ ուրեմն երկամսյա դադարից հետո ընդդիմությունը Ֆրանսիայի հրապարակում հանրահավաք է կազմակերպում ի աջակցություն Արցախի։ Այս գիշեր ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային տարբեր դրամաչափի զինատեսակներից կրակեն արձակել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղղությամբ տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Եվ այսօր Վաշինգտոնում ամերիկյան կողմի նախաձեռնությամբ տեղի ունենում Եռակում հանդիպում Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանի, Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բարամովի և Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի միջև։ Սա ազատ զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես զրուցելու եմ Գերագույն խորհրդի նախին պատգամավոր քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ։ Բարևձեզ։ Սկսենք հանրահավաքից։ Երկամսյա դադարից հետո ընդդիմությունը հանրահավաք է անցկացնում։ Ընդհանուր ինչ տպավորություն ունեք հանրահավաքի քաղաքական բովանդակության, ասելիքի, մեսիջների, այդ մեսիջների բովանդակության և հասցեատերերի մասին։ Նախ եւ առաջ ձեր հարցի մեջ կար գլխավորը Արցախի աջակցություն։ Արցախին աջակցելու համար հարկավոր է գնալ Արցախ։ Այնտեղ աջակցեք Արցախին։ Երևանում, Փարիզում, Լոնդոնում, Մոսկվայում դուք Արցախին չեք աջակցում, ինքներդ ձեզ եք աջակցում։ Զբաղմունք եք գտել ձեր համար կամ խանգարում եք ինչ-որ մեկին։ Արցախը ազատ պետք է լինի արցախցիներով, մանավանդ արցախյան ծագում ունեցող աղմկարարներին։ Աշխարհագրություն պետք է սովորացնենք։ Վերադարձեք Արցախ, այնտեղ սկսեք ձեր պայքարը։ Մենք ոչ արցախցիներս կգանք ձեր կողքին, կկանգնենք, ձեզ կաջակցենք, այ մենք ձեզ կաջակցենք, կթողնենք մեր տունը, տեղը, ինչպես արել ենք, մեր ընտանիքները, մեր գործը կթողնենք, կգանք ձեր կողքին, կկանգնենք, ինչպես եւ եկել ենք, ինչպես եւ արել ենք, դուք սկսեք այնտեղ, այնտեղից սկսեք։ Բայց բանակցային գործընթացում Հայաստանն է եւ այդ իմ ասած մեսիջները, ասելիքը, բովանդակությունը ուղղված է Հայաստանի իշխանություններին։ Դա արդեն ուրիշ հարց է առաջանում։ Եթե դուք աջակցում եք եւ բանակցողը Հայաստանի Հանրապետության իշխանությունն է, ուրեմն դուք պետք է աջակցեք Հայաստանի Հանրապետության իշխանությանը։ Ոչ թե խանգարեք։ Խանգարում ենք, որովհետեւ Հայաստանի իշխանության քաղաքականությունը չի բավարարում, վատ է, չի օգնում Արցախին, ճիշտ հակառակը, Արցախը տեսնում է Ադրբեջանի կազմում եւ այլն եւ այլն։ Ուրեմն արգելք դրեք, եթե դուք այդքան համարձակություն եւ քաղաքական կամք ունեք, արգելափակեք Հայաստանի իշխանության գործունեությունը, հեռացրեք իշխանությանը։ Դա էլ ուզում են անել։ Չէ, ուզում են, ուզում է, գիտեք ինչ, ուզում են այլ է։ Փորձում են։ Մենք ունենք վիճակագրություն։ Հայաստանում կա 10,000 կոլաբորացիոնիստ, հակապետական, դա վիճակագրությունն է։ Կա 1991 թվականի անկախության հանրաքվեի տվյալը, մի անգամ հայ ժողովրդին մի անգամ հնարավորություն է տրվել, առիթ է եղել, եւ հայ ժողովուրդը, երբ մենք ասում ենք հայ ժողովուրդը դեմ է, կողմ է, մի անգամ հայ ժողովրդին հարցրել են. Դուք ուզում եք ունենալ անկախ պետություն, ժողովրդավարական պետություն։ Հարցվածների 99%-ը, 2.5 միլիոն Հայաստանի քաղաքացի ասել են, այո, ուզում ենք Հայաստանը տեսնել անկախ եւ ժողովրդավարական։ 10,040 հոգի, թե 70 հոգի, ասել են, չենք ուզում։ Հիմա հնարավոր է, որ սրնդափոխություն է եղել, բայց մենք այսպես ասենք, քվոտան 10,000 հոգու պահպանված է։ Այս մարդիկ նույնիսկ այդ 10,000 հոգուն չկարողացան հրավիրել։ Հիմա ձեր ասացի տրամաբանությունը, եթե պրոյեկտենք այսօրվա իրականության վրա, ընդդիմությունն ասում է Արցախը պետք է լինի չի լինելու Ադրբեջանի կազմում, եւ որպեսզի ամբողջ աշխարհը իմանա, որ հայ ժողովուրդը այդպես է մտածում։ Եվ վստահ չլինելով, որ հայ ժողովուրդը գոնե 100,000-ավոր, հա, այդպես է մտածում եւ գալիս է հրապարակ դա պաշտպանելու, գալիս է 5-6,000-ը։ Սա ի՞նչ է նշանակում։ Այսինքն մնացած 95,000-ը կամ 95 չէ, ժողովրդի մեծ մասը
4400-ը հաշվել է։ Այլ մտածելակերպ ունի, այլ դիրքորոշում ունի։ Այսինքն 4400-ը կոլաբորացիոնիստները, նույնիսկ նրանք չեն ցանկացել միանալ այս շարժմանը։ Ես ասում եմ, եթե նրանք դեմ են, որ Հայաստանի Արցախի հանրապետությունը լինի Ադրբեջանի կազմում, պետք է տիրոջ մոտ գնան հայտարարության։ Հայտարարության տերը Ռուսաստանի դեսպանատունն է։ Ուրեմն Ռուսաստանն է հայտարարել, որ նախագահի մակարդակով, արտաքին գործերի մակարդակով, ես չեմ ասում խոսնակների, պատգամավորների եւ այլ օկտակար իդիոտների, նախագահի մակարդակով ասում է, որ Լեռնային Ղարաբաղը չի ասում, Ղարաբաղը Ադրբեջանի անբաժանելի մասն է։ Բա դու գալիս եք Ֆրանսիայի հրապարակ Ռոդենի արձանի մոտ։ Գալիս եք, ում եք դիմում։ Գնացեք նրան, ով որ ասում է, մենք Հայաստանի Հանրապետության պաշտոնական կարծիքը հայտնի է։ Մի քանի անգամ մենք մեր իշխանությունը հայտարարել է, որ Արցախը անկախ պետություն է։ Մենք հայտարարել ենք, ընդունել ենք օրենք դրա մասին, մի անգամ միացման օրենք 89 թվականի դեկտեմբերի հետո արդեն ընդունել ենք Արցախի կամքի ազատ դրսևորումը։ Անկախ է, ուրեմն անկախ է։ Մենք երաշխավորում ենք անկախությունը նրա, անվտանգությունը։ Այսինքն կարող ենք ասել, որ այս հանրահավաքով եւ հանրահավաքի մասնակիցների թվով ընդդիմությունը մեծապես վնաս հասցրեց իր օրակարգին, այն է Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ես կարծում եմ, որ օրակարգը այստեղ կարևոր չի։ Նրանք դուրս եկան մրցասպարես, իմ կարծիքով, դա մրցասպարեսա, սպորտային տերմինով ասենք, մրցում էր։ Նրանք պետք է քանակ ապահովեն, օրինակ, նախորդ հանրահավաքները, որոնք որ անցկացում էր այսօրվա իշխանությունը, ունեն մի կարևոր առանձնահատկություն։ Նախ եւ առաջ գլխավոր ասողը, բանախոսը առաջի դեմքն էր։ Հենց ինքն էր ասում, ասում էր, ես գրավ եմ դնում իմ ազատությունը, իմ առողջությունը, իմ ընտանիքի բարեկեցությունը, ձեզ ասում եմ հեռացեք, ես եմ դրա տերը, ես եմ պատասխանատուն, ես ասելիք ունեմ, այս 100,000-ը թողան հրապարակում անեն, Հանրապետության հրապարակը փակված չի, չէ՞։ Գայք, այդտեղ անեիք ու նույն նկարը դնեիք, ասեիք, տեսեք, այն մարդիկ, որոնք որ նախորդ իշխանությանը, նախորդ ասեմ, Նիկոլ Փաշինյանի իշխանությանը այո են ասել, հիմա դրանք ոչ են ասում։ Ես կարծում եմ, պատշգամ դուրս կգամ Նիկոլ Փաշինյանը եւ կասի բարին ընձեզ, եթե ճիշտ այնքան մարդ, ինչքան որ Նիկոլ Փաշինյանին է աջակցել, ուրեմն այդքան մարդ պետք է այնտեղ հավաքվի։ Ուրեմն այս ռաունդը, սպորտային այս ռաունդը ցույց տվեց, որ չափազանց թույլ է մրցակիցը։ Լավ չէին հաշվարկել։ Չէ, իրենց հնարավորությունները լավ չէին հաշվարկել։ Եթե դրանք հաշվարկել, գիտեն, եթե հաշվարկեն, ես միտքս ավարտեմ։ Ուրեմն մի տեսակ գիտեք ինչ հաղթանակի դեպքում, երբ որ սպորտի մասին ենք մենք խոսում, երբ որ հակառակորդը շատ թույլ է, հաղթանակը մի տեսակ հարգարժան չի։ Դե ասում են, ինչ որ մեկին 5000 հոգի հավաքել էր, 100,000 հավաքողի դեմ 5000 հոգին կանգնել են, ուրեմն չի կարելի այդպես, ինքներդ ձեզ հարգեք, հավաքեք մի 70, 80, 90, որ ասենք 3-0 հաշվով պարտվեցիք, բայց թե 95,000 հոգի պակաս եք բերել, Բերեք, եթե ունեք։ Դուք տանդունում եք 100,000 թիվը, հա, որ նախապես ասում էին։ Դա կլորը հեշտ է, էլի, ես մաթեմատիկոս չեմ, հեշտ է, ուրեմ հաշվելը։ Բերեք ձեր մարդկանց ու որտեղ որ իսկական ճակատամա, իսկական բարիկադն է, բարիկադը Հանրապետության հրապարակն է, այնտեղ է Մարիոթ հյուրանոցը, բերեք ձեր մարդկանց և հրավիրեք Նիկոլ Փաշինյանին, ասեք, այստեղ ես դու մերժել, հիմա էլ մենք ենք քեզ մերժում, թող տեղը կա, աշխարհագրություն կա, չէ, մեկ Արցախն է, գնացեք Արցախ, Արցախին աջակցեք այնտեղ, եթե այստեղ եք աջակցում, ես կարծում եմ, որ այդ իրենց ակցիայով աջակցեցին Նիկոլ Փաշինյանին, ցույց տվեցին, թե մեր հասարակությունը
ինչքան մեծ վստահություն ունի Նիկոլ Փաշինյանի նկատմամբ եւ ինչքան քիչ է վստահում մրցակցին, հավակնորդին, չի վստահում եւ ձեր երկրորդ հարցին, հա, մի քիչ երկար տվեցի, նորմալ ձգեցի, դուրս գալիս է դա, ես նախկին սպորտսմեն եմ, ուրեմն եթե հիմա իշխանությունը ճիշտ վարվի, եթե ուզենա այս հաղթանակը ինքը դրանով չոգևորվի, որ հաղթեց, ինքը անպայման պետք է նախաձեռնի իսկական ընդդիմության օրենքների միջոցով։ Տեսեք, մի քանի օր առաջ ինչ նախաձեռնի օրենքների միջոցով, օրենքների առաջինը մեր առականության ներգրավվածության ինստիտուտը աշխատացնի, ինքը ժամանակին ուներ գործընկերներ, Քայլա, ոնց էր, ինչ Քայլ, իմ Քայլականները, այդ նրանք ունեին ելք, գործընկերներ ունեին Լուսավոր Հայաստանը եւ Հանրապետություն կուսակցությունը, ես նայեցի շնորհավորականների մեջ Նիկոլ Փաշինյանի վարչության նախագահ ընտրվելու կարգապությամբ շնորհավորել է նաև Հանուն Հանրապետության կուսակցությունը։ Ես կարծում եմ արդեն Լուսավոր Հայաստանն էլ հայտարարություն աչքովս ընկավ, որ շարունակի համագործակցություն։ Այո, եւ կոնկրետ ինչ հարցի վերաբերյալ երկուսն էլ արձանագրեր էին, թե որտեղ են տեսնում իրենց համագործակցությունը իշխող կուսակցության հետ։ Դա արդեն հուշագրի տեքստ է, նրանց հայտարարությունը եւ Նիկոլ Փաշինյանի են երկու խոսքը, որ ստանձնում են, այդ ստանձնում եմից հիմա պետք է անցնեն հաջորդ քայլին, ես ուզում եմ մի քիչ ուրիշ հարցություն մտնել, կվերադառնանք, մտեք հետո կվերադառնանք, դուք գիտեք ձեր գործը, ուրեմն ես առաջարկում եմ ներգրավվածությունը ապահովել, այսինքն նախապատրաստել հաջորդ իշխանությանը, թող նրանք գան այդ կուսակցության ակտիվիստները, որը օրինակ փող նախարարների վարչության պետերի մակարդակով, ու ինչու՞ չէ, նաև նախարարի մակարդակով ներգրավվեն իրենց կուսակցությունների ծրագրերը, որոնք որ համընկնում են իմ քայլական կուսակցության ծրագրերի հետ, համատեղ աշխատեն, հարմար պահ պետք է գտնվի քաղաքական իմաստության գոյության պայմանորված, հարմար պահը պետք է նրանք բաժանվեն իրարից, մենք կունենանք կադրային բազա, այսօր մենք երբեմն ես ինքս էլ բավական կոշտ քննադատում եմ իշխանությանը անհաջող կադրեր առաջ քաշելու համար, ձախողումների համար, նրանք փորձ ձեռք կբերեն եւ անշուշտ ինչ որ ժամանակ կբաժանվեն, մենք ունենանք ընդդիմախոս, բայց ոչ թե կոլաբորացիոնիստների տեսքով, այլ ժողովրդավարության, ազատությունների, առաջադիմության, բարեփոխումների կողմնակիցները կլինեն Նիկոլ Փաշինյանի ընդդիմախոսը, ու մենք այն ժամանակ 49-51 ոչ թե 5600 հոգի եւ 99000 եւ այլն, մաթեմատիկան թողնենք, այսինքն դա հետաքրքիր ծրագիր է, այդ շնորհավորական հայտարարությունները Նիկոլ Փաշինյանի ընտրվելու կապակցությամբ, դուք դիտարկում եք որպես համագործակցության, այսօր համագործակցություն, հասկանալի, բայց այդ համագործակցությունը, գիտեք, ես քանի որ նախկինում եղել եմ իշխանությունում, շատ կարևոր է, որ մարդիկ դեմ դիմաց կարողանում են նստել ու աշխատել կամ վիճել, հիմա իմ քայլ կուսակցությունում բացակայում է դիսկուսիան, այ բանավեճը, տեսեք, համագումարի ժամանակ այն զգուշ-քաշքշուկներ պետք է լինեին, պետք է սուր վեճեր լինեին, անհամաձայնություն, վերջին հաշվով գային այդ ովքեր որ փոքրամասնություն կլինեին, արդեն միանային մեծամասնության կարծիքին, եւ մենք տեսնեինք այդ պայքարը, մենք դա չտեսանք, կամ երկրորդ հարցը, մի կին ընդհանմենը, դա ընդհանրապես խայտառակություն է, 50%-ից ոչ պակաս, դա սահմանադրությունը 25% է, 25-30% կոնե անտանելի կաղ խոտան սահմանադրությունը նույնիսկ 25% ենթադրում է, այդ եթե մրցակցություն լիներ, պայքար լիներ, կանայք շատ կլինեին, կանայք խաղաղություն են բերում, այ ես կուզենայի որ փորձ այ Մարոքյանի եւ պարոն Բաբաջանյանի կուսակցությունների գործիչները համատեղ աշխատանքից հետո, երբ որ դուրս կգային բարիկադի վրա պայքարելու միմյանց դեմ, հիշեին, որ միասին աշխատել են,
Միասին ծրագրեր են քննարկել։ Հասկանալի է, հիլի վերադառնանք հանրահավաքին եւ այսպես ասենք ծրագրային ելույթներից 1-2 երևի մեջ բերում անեմ, տեսեք, ասում են սահմանների դելիմիտացիան պետք է իրականացվի սովետական քարտեզներով այնպես, որ դրանից չտուժեն մեր քաղաքացիների իրավունքները եւ երկրի տարածքային ամբողջականությունը։ Սովետական քարտեզներով սա չի նշանակում հենց Արցախի ճանաչում, Ադրբեջանի ինքնիշխանության ճանաչում Արցախի վրա։ Ձեր դիտարկումները փոքր դադարից հետո կվերադառնանք Վարդան Միրհանց։ Ինչ ասեմ, սա ազատ զրույցն է Ֆրինուզի եթերում, ես զրուցում եմ Գերագույն Խորհրդի նախկին պատգամավոր քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ։ Մենք նորից վերադարձանք հանրահավաքին եւ սահմանների դելիմիտացիան պետք է իրականացվի սովետական քարտեզներով ընդդիմության այս թեզին։ Սա ի՞նչ է նշանակում։ Հիմա ում են դիմում նորից։ Ում են դիմում։ Հայաստանի իշխանությանն են դիմում, թե Ադրբեջանի իշխանությանը, թե Ռուսաստանի, թե Միացյալն, ում են դիմում։ Դա ի՞նչ ցանկություն է, սովետական քարտեզներ։ Իրենք տեսել են սովետական քարտեզները։ Գիտեն դա ի՞նչ է ենթադրում։ Առաջինը, ամենատարական բանը, ինչ որ բան, որ դուք հրավիրում եք, դուք գիտեք այնտեղ ինչ է գրված։ Ուրեմն ում որ մոտ որ դա կա, դիմում եք նրանց, ասում եք, այդ ձեր մոտ պահված քարտեզները տվեք, մենք մի հատ նայենք։ Մենք մի հատ տեսնենք ինչ է գրված գլխավոր շտաբի քարտեզի վրա։ Գուցե այնտեղ Երևան է գրված։ Մենք հիշում ենք 2021 թվականներին 20-րդ դարի ինչ ձևով է քարտեզը ձևավորվել։ Մենք գիտենք Նժդեհի պայքարը, Զանգեզուրի խնդիրը մենք գիտենք։ Մենք գիտենք Ալեքսանդրապոլի պայմանագիրը, այդտեղ մարդիկ կային, որ դրա մասնագետն են, իրենց ստորագրությունը Ալեքսանդրապոլի պայմանագրի տակ էլ կա։ Սովետական դա էլ է սովետական։ Հիմա ո՞րն են ուզում։ Սովետական, ասեցիր, հասկանում ես, որ Արցախ չկա, կա Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ մարզ Ադրբեջանի կազմում։ Սովետական բառը նշանակում է Լենին, Ստալին, Տրոցկի, Աթաթուրք։ Այսինքն դուք դրանց հետ եք բերում։ Եթե դուք քարտեզ եք ուզում, ասեք, Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի արխիվում կա Ուդրո Վիլսոնի գծած քարտեզ, այդ քարտեզը բերեք գծեք, կամ Ազգերի լիգայի գծած քարտեզը բերեք։ Դուք հիմա մերժում եք Արցախը, նրանց հանրաքվերները Արցախի, անկախության հանրաքվեն, միացման հանրաքվեն, միացման ակցիան, այդ բոլորը դուք թողել եք, ասում եք, վերադառնում ենք Ստալինի որոշումներին, կավ բյուրոյի որոշումներին։ Իրեն գիտեն, որ մենք կավ բյուրոյի որոշումը չեղյալ ենք համարել, մեր նախորդ, մենք չէ, մեր նախորդ Սովետական Հայաստանի Գերագույն Սովետը ապրիլ ամսին չեղյալ է համարել սովետական քարտեզները։ Հիմա ես օրինակ անհանգստացած եմ, երբ որ իշխանությունն էլ ասում է համաձայն ենք սովետական քարտեզներով, դե հիմա այնպես է, որ եւ Ռուսաստանն է դասում, եւ Արևմուտքն է դասում, հիմքում Ալմաթայի հռչակագիր 91 թվականի, դրա համար չեմ ուզում շատ այս հարցի մեջ խորանամ, հա, անցնենք առաջ։ Հանրավակին եկեղեցու մասնակցություն, հոգևորականի ելույթ, ինչպես վերաբերվել սրան։ Ես խիստ դրական եմ վերաբերում, բոլոր հանրահավաքները, բոլոր հանրային միջոցառումները, զանգվածային միջոցառումներում պետք է հոգևորականները լինեն, օրհնեն, խաղաղության կոչ անեն, համերաշխության, ընդհանրապես սիրո։ Իրենք պետք է անպայման լինեն, մեր քաղաքացիներն են կամ մեր եկեղեցու սպասավորներն են, թող լինեն, բայց պետք է հիշեն, հենց որ կուսակցականացան, տեսեք, օրինակ Գերագույն խորհուրդ կա, նրանք էլ հոգևոր խորհուրդ ունեն, հոգևոր խորհուրդի հայտարարությունը, դրանք հայտարարություն չեն ասում, գիտեք ինչ էր գրված, դիմում ենք իշխանությանը համերաշխության, խաղաղության եւ այլ եւ այլ, ոնց թե իշխանությանը, բոլոր կողմերին չեք դիմում, կրվող կողմերին չեք դիմում, մեկին, ամենահզորին, ամենաուժեղին, նախաձեռնողին, պետական կառավարումը ապահովողին դիմում, ասում են հանձնվի։ Այդ գիտեք ենք, բան կա, մենք ունենք հրաշալի գործ ունենք, Ստալինի ժամանակ է տպվել Քաջնազարը։ Քաջնազարի հերոսները, Քաջնազարը դիմում են մեկին, ասում են, այդ հսկաները չեն ուզում մեզ ենթարկվեն,
Կարանք հերվից նենց ասենք, որ մեզ ենթարկվեն, հանձնվեն հսկաները։ Այ հիմա գաճաճների անունից հոգևոր խորհուրդը դիմում է իշխանությանը, ասում է, հանձնվիր, Հայաստանն էլ հետը հանձնիր։ Չէ՞ որ ում հետ պետք է մենք միանանք, այ հիմ այսօրվա այդ վրդովմունքը ինչին է, հոգևոր խորհուրդը դիմում է իշխանության, ասում է, միացիր կոլաբորացիոնիստներին, հանձնիր Հայաստանը, գուբերնիա հայտարարի։ Այսինքն ես կարծում եմ, որ այդպես չի կարելի դիմել։ Ընդհանրապես այդ որ ասում ենք միանանք, միանանք, ո՞նց միանանք, ով ում հետ միանա, մարդասպանը միանա ում հետ, զոհի հետ, մենք զոհ ենք հիմա, մենք զոհն ենք, չէ՞։ Ինձ ասում եք, դես ինչներ հանցագործին։ Ես ասում եմ, դուք պատժեք, ես կասեմ, ներողամիտ եղեք, դուք հանցագործին բերում եք ինձ, ասում եք, որ գիտեք ինչ, Հայաստանը եկեք հանձնենք, միացեք, դուք միացեք այդ հանձնողներին։ Ես ասում եմ, անհնար է նրանց հետ հանձնվելը, նրանց հետ միանալը։ Այդ այլ բան է, որ հոգևորականը պետք է դիմեր, ասեր, որպես իմ եկեղեցու, չէ, մեր, դե եկեղեցին հո իրենք չեն, եկեղեցին մենք ենք, ուրեմն պետք է ասեր, որ խաղաղ ճանապարով, խաղաղությամբ, սիրով լուծեք ձեր կոնֆլիկտը, կոլաբորացիոնիստները և անկախականները։ Եվ ինչ լույս, իրենք էլ առանձնապես այդ անկախականները, իշխանությունը, իր դրոշի վրա դա չի գրում, ընդհանրապես պարբերաբար գրում է արդարական Հայաստան, հետո հենց որ շատ են ճնշում, վիրավորական բաներ են անում, վիրավորական այդ զատուլիները բաները, ասում է անկախությունը, ինքնիշխանությունը մեր, չգիտեմ ինչը, բայց ավելի ճիշտ կլիներ, ավելի հստակ ասեն, որ մենք Հայաստանի ինքնիշխանության։ Դե հստակ ասել ինչպես կլինի, երբ որ օրենսդրական նախաձեռնություն են հանդես բերում պատիժ նրանց համար, ովքեր կվիճարկեն կամ հանրային խոսքում, հայտարարություններում դեմ կարող։ Ես ասում եմ, դա պետք է կոշտ լինի, պետք է սարսափեն նրանք, ովքեր որ դեմ են գնում հայկական պետությանը, ընդհանրապես հայի ինքնությանը, պետք է պատժվեն։ Այ այդ որ մի քանի հոգու ասացինք, էլ ոտները չդնեք հայկական հողի վրա, էլ չգաք, դա քիչ է։ Նրանց դեմ այնտեղ պետք է բարոյա հոգեբանական գրող լինի, նրանք պետք է թաքնվեն, ազգանունները փոխեն։ Ես օրինակը ունեմ, կա հրեական կազմակերպություն ընդդեմ զրպարտությանը, ընդդեմ զազրախոսությանը, հրեական կազմակերպություն կա, որ թող փորձի որևէ մեկը, հատկապես հրեա, որևէ մեկը թույլ տա իրեն հակասեմիտական հայտարարություն անել։ Տեսեք, ոնց են նրան պատժում, չեն գնդակարում, չեն կախում, չեն խեղտում, բայց այդ մարդը թաքնվում է, հեռանում է, զրկվում է ամեն ինչից, նրա հետ գործ չեն բռնում, նրան չեն բարևում, նրա բիզնեսին չեն աջակցում։ Ես կուզեի, որ մեր հոգևորականները այդտեղից խոսեին, ասեին, նախ եւ առաջ հայրենիքը, նախ եւ առաջ ազատությունը, նախ եւ առաջ համերաշխությունը, դիմեր բոլորին, թե չէ դա կարծում եմ, որ վրիպել են այնտեղ փաստորեն նոր խորհրդի կարիք կա, այնտեղ էլ ռոտացիայի կարիք կա, բայց չեք տեսնում, որ դիմում եք անկախությունը պաշտպանող, ձեր բերած օրինակը քիչ է, հիմա ազգային ժողովում եւ այլ պաշտոնյաներ հայտարարում են, որ նախ եւ առաջ ինքնիշխանությունը, մենք Հայաստանի ինքնիշխանությունը կարմիր գիծ է, դրա մասին չենք խոսում։ Այ դուք ասեք, այո, կարմիր գիծը, որպեսզի չվնասվի այդ գիծը, որպեսզի հայկական պետականությունը չխաթարվի, միանանք պետությունը ուժեղացնելու համար, միասին ելքը գտնենք Արցախի հարցը լուծելու համար, միասին, ես ասում եմ, այդ միասինի մեջ նաև հենց մի քիչ առաջ քննարկեցինք ներգրավվածությունը, իշխանությունը այս համագումարում իրեն ցույց տվեց, որ կադրերի կարիք ունի։ Լավ, հիմա այսօր Երակում հանդիպում, ինչ սպասել այս հանդիպումից, սա կլինի ի լրումն, ի հավելումն, ի շարունակություն Սոչիի, թե ի հակադրություն Սոչիի։ Ընդհանրապես այստեղ նախաձեռնողը հենց իրենք են, եթե իրենք չլինեին, եթե Միացյալ Նահանգների կամքը, շահը չլիներ, Սոչի չէր լինի, Մինսկի խումբ էլ չէր լինի,
Մենք արդեն գիտենք, հայտարարել են ընդամենը մի քանի օր առաջ, ամեն օր հայտարարում են, որ դա մենք ինչ որ արել ենք 1921 թվականին, դրանից հետ չենք կանգնում. Այսինքն Ռուսաստանը, իդեմս Սովետական Միությանը, իդեմս SNG-ի, Եվրազիական Միության, էլ ինչ ունի, RF-ի, իրենք ասում են, որ մենք հավատարիմ ենք Լենին Աթաթուրքի ստորագրած փաստաթղթին. Այնտեղ գրված է, որ չկա Լեռնային Ղարաբաղ, չկա Նախիջևան, չկա Ղարսինահանգ, չկա Ցուրմալու, չկան դրանք. Նրանք Թուրքիային, սրանք Ադրբեջան. Միայն Միացյալ Նահանգների, Եվրոմիության, կուզեք ասեմ ՆԱՏՕ-ի, Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության ջանքերով, նրանց քաղաքական կամքով չեղյալ է համարվել մասամբ Լենինի ու Աթաթուրքի, Ստալինի ու Անդրոպովի, Խրուշչովի եւ Չերնենկոյի որոշումը. Այսինքն նրանք են այսօր տոն տվողը, ինչ որ որոշեցին Վաշինգտոնում, Մոսկվան սուսը փուս դա կվավերացնի։ Այն ինչ որ Մոսկվան անում է, Վաշինգտոնից եկած ուղերձով է, չուզելով, դժկամությամբ, մի քանի օր առաջ հիշում եք, ասում են, որ բան կանենք, պետք է Աֆրիկան սովամահ անենք, բան եւ այլը, առավոտ ասեցին սովամահ ենք անելու, դադարեցնում ենք հացահատիկի ծրագիրը, ցերեկ ասեցին կասեցնում ենք, երեկոյան ասեցին թույլ ենք տալիս, որտեղ Վաշինգտոնից ասեցին, որ իա, ոնց էր այն մեկն ասում, իա, տկեղա դա, գեշա, ինչ էր ասել, ասում է, իա, սիրուն չի։ Ուզում ասել, որ մենք պետք է իմանանք, ով է իրադրության տերը, նրանք թելադրում են, սրանք դիմադրում են, հիմա Մոսկվայի, Սոչի, Սոչի Մոսկվա, Մոսկվա Սոչի այդ մերժումը, ես դրանից գոհ եմ, ասել եմ, չէ, ձեզ դեռ չգիտեմ ասել, ես գոհ եմ, եւ Ադրբեջանը, եւ Հայաստանը, Մոսկվային ասեցին ոչ, ձեր ծրագրերին, որ գիտեք ինչ, ասում են, թողեք թող անորոշ ժամանակով մնա, քանի որ անորոշ է, ես այդտեղ կլինեմ, հենց որոշվեց, մենք ասել ենք, բա դու ինչի համար ես, եթե մենք որոշեցինք, որ խաղաղություն է լինելու, քո խաղապահ զորքերը ինչ են անելու, ում շահերն են պաշտպանելու։ Ասում եք, եվ Հայաստանը եւ Ադրբեջանը ասացին ոչ, դե քանի որ մեր ասած, մեր առաջարկություններին Ադրբեջանը ասաց ոչ, ոչ, Ադրբեջանի առաջարկություններին մենք ասացինք ոչ, բա Մոսկվայի դեր ինչում ներկայանում, որ կանգնենք դեմ դիմաց ասենք ոչ, դրա համար էին մեզ հրավիրել։ Հրավիրել էին, որ մենք որ երկուստ էլ ասեք, որ ես այդտեղ ներկայեմ եւ խաղապահները կարեւոր են։ Կարևոր են, քանի որ դու չես ուզում հեռանալ, դու պատերազմ ես հրահրում, դու հենց հիմա հայտարարում ես, որ անորոշ ժամանակով կարգավիճակը հետաձգենք, հիմա որոշեք կարգավիճակը, այն ժամանակ էլ դրա կարիքը չի զգացվի, կարգավիճակը որն է, ձեր տված կարգավիճակը դուք փոխեք, դուք ասեք, որ մենք չեղյալ ենք համարում մեր որոշումը 1921 թվականի Ղարաբաղը հանձնել Ադրբեջանին, մենք որոշեցինք Հայաստանից վերցնել Ղարաբաղը, տալ Ադրբեջանին, հիմա առ ոչինչ ենք համարում մեր որոշումը, Մինսկի խմբի շրջանակներում եկեք հիմա խաղաղ ճանապարհով որոշենք։ Լավ, վերջին հարցից եւ ավարտենք, Սոչիից հետո եւ Վաշինգտոնից առաջ Ադրբեջանի կրակոցները ինչ են նշանակում։ Մանր մոնր սադրանքներ են դրանք, նրանք անընդհատ սադրելու են, նրանք դժգոհ են, նրանք այլ ծրագրեր ունեն, խափանելու խաղաղության պայմանագրի ստորագրում։ Խաղաղությունը Ադրբեջանի կամքով չի լինելու, ոչ էլ Ռուսաստանի, խաղաղությունը, խաղաղությունը պարտադրողներ կան, նրանք պարտադրելու են խաղաղությունը, բայց հերթ կա, հիմա Ուկրաինայում շատ լուրջ զբաղված են նրանք, ազատագրում են Ուկրաինան, հենց այնտեղ կվերջացնեն, երևի կանցնեն այստեղի խաղաղությանը։ Շնորհակալ եմ։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի Գերագույն խորհրդի պատգամավոր, նախկին պատգամավոր, քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ, կհանդիպենք։